վերափոխեք ձեր բնակարանի ամբողջ լոգասենյակը իդեալ համակարգի հետ։ Պարոն Միրզյան, վերջերս Սկոպիում ԵԱԿ նախարարական գագաթնաժողովի ընթացքում հանդիպումներ ունեցաք նաև Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Հաշվի առնելով հայ-ռուսական հարաբերությունների վերջերս առկա բարդությունները և շարժերը, խնդրեմ մի փոքր մեկնաբանեք, որն էր հանդիպման առարկան։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարարը, համեցեք պարոն Միրզյան։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, որ Հայաստանի և Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի Դաշնության երկկողմ հարաբերությունների օրակարգը բազմաթիվ ոլորտների և հարցեր է ընդգրկում, և ինչպես նաև տարածաշրջանային հարցերում ունենք համընկնող կամ խաչվող հետաքրություններ, հետևաբար Ռուսաստանի Դաշնության հետ միշտ ունենք քննարկելու բան, և մենք մեծ հաճույքով միշտ օգտագործում ենք առիթները այդպիսի շփումներ անելու համար։ Այս անգամ ևս Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը մեզ ներկայացրեց վերջին որոշ իրադարձությունների կամ աշխարհակաղակական զարգացումների վերաբերյալ իրենց տեսլականը։ Մենք էլ կիսվեցինք իրենց դիրքորոշումների վերաբերյալ մեր ընկալումներով և տարբեր զգայուն հարցերի շուրջ Ռուսաստանի Դաշնության պահվածքի դիրքորոշումների մեր ընկալումներով։ Արդյոք արդյունավետ եք համարում այդ հանդիպումը մեկ հարց, և երկրորդը, հանդիպումից հետո Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը հրապարակում է մի տեսանյութ, որտեղ նախարարը, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը, բողոքում էր ԵՀԿ-ում մեր Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչից։ Կարող եք մեկնաբանել ինչու՞ն էր խնդիրը։ Հանդիպումը կարծում եմ արդյունավետ էր։ Այո, ես տեսել եմ այդ կտորը մեր հանդիպումից, որը տարածվել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության կողմից, ըստ ամենայնիվ ինչ-որ թյուրիմացության մասին է խոսքը։ Սերգեյ Լավրովը կարծում էր, որ հանդիպման նախաձեռնությունը եկել է ԵԱՀԿ-ում մեր մշտական ներկայացուցիչից, մինչդեռ իմ ունեցած տեղեկությունները ամենևին այդպես չեն, և ահա կրկնում եմ, ըստ ամենայնիվ ինչ-որ տեխնիկական թյուրիմացություն է եղել, որը արժանացել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի ուշադրությանը, խոսակցություն այն մասին էր, թե ով է նախաձեռնել հանդիպումը, և ես ասում եմ, որ մենք չենք նախաձեռնել այդ հանդիպումը։